Ղարաբաղի հարցի լուծման Մինսկի խմբի ամենախագանների դիրքորոշումը նույնն է՝ ուժիչ գործադրում, տարածքային ամբողջականություն և ազգերի ինքնորոշում։ Այսօր Հայաստանի արտգործնախարարությունում ասաց Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը. Эта позиция подтверждена в заявлениях, которые принимали президенты Российской Федерации, Соединенных Штатов и Французской Республики в рамках их встреч на полях саммитов «Восьмерки» за последние три года, включая май прошедшего года. Անդրադառնալով ադրբեջանական քաղաքական շրջանակների այն հայտարարությանը, որ Մինսկի խմբի գործունեությունն արդյունավետ է, Սերգեյ Լավրովն ասաց, որ կա ադրբեջանական պաշտոնական և ոչ պաշտոնական դիրքորոշում։ Ինքը հակված է մեկնաբանել պաշտոնական դիրքորոշումը, արված 2010-ի դեկտեմբերին ԵԱԿ-ի Աստանայի գագաթաժողովի ժամանակ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների և Մինսկի խմբի ամենախագաների կողմից։ В этом заявлении, равно как и в заявлениях, которые принимались по итогам трехсторонних встреч президента Медведева, президента Саргсяна и президента Алиева, четко изложена высокая оценка сторонами усилий сопредседателя. Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը հիշեցնում է, որ Մինսկի խմբի ամենախագաների միջնորդությամբ տեղի ունեցած բանակցություններում որոշակի առաջընթաց գրանցվել է, որն արձանագրել են նաև Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները Սոչիի հանդիպման ժամանակ։ И выразили также благодарность сопредседателям Минской группы, выразив желание, чтобы в том же формате они продолжали свои усилия до установления мира в регионе. Ի դեպ, Հայաստանի արտգործնախարարը տեղեկացրել է, որ հարցի լուծման սկզբունքները տարանջատել հնարավոր չէ, քանի որ նման դեպքում խնդրի կարգավորում չի լինի։ Նա ավելացրել է նաև, որ եթե Ադրբեջանը հետաքրքրված չլիներ ստատուս քվոյի պահպանմամբ, ստիպված չէր լինի համաձայնվել այն առաջարկների հետ, որոնք կարել են Մինսկի խումբը։ Մայր Արշակյանով, Սեփոսեփյան, ԱԻՓ։